Փորձարկում։ Ուրեմն օրեր առաջ գնացել էի Մեգամոլ շոպինգի, բայց առաջին խանութը որ մտա Մինիսոն էր, ես շատ եմ սիրում տենց մանր մունր բաների խանութ, որտեղ նու սթորիներումս կարող է տեսած լինեք ինչ որ Գարի Պոտերի թեմատիկայով հավես բաներ կային, ինչ որ ուրիշ, սենց սիրում եմ տենց բաներ, ու ինձ համար անսպասելի էր, որ այնտեղ կար սնունդ։ Ես գժվում եմ նարնջի համար, մոչին ինձ բավականին հետաքրքրում է, так что եկեք փորձենք։ Տես Մինիսոյի չեկը վրայից հանեմ։ Իրեպ ասեմ, որ գնացել էի առաջնահերթ շալվար առնելու ու որ շալվար փորձելը, ժողովուրդ, այդ աշխարհի ամենադաժան բանն է, որ կարա լինի, մանավանդ եթե գնացել ես շալվարով։ Քոնը հանի, իրանցը հագի, իրանցը հանի, մյուսը հագի։ Մի խոսքով, երևի մի կես ժամ շալվար փորձելուց հետո ես արդեն всё, արդեն վրես հալ չկար, բայց լավա գոնե ինչ-որ մի բան գտա։ Ես ուղղակի ատում եմ շոպինգը, մանավանդ եթե դա պետք է լինի շալվար։ Ոյ։ Այ սենց երկու հատ բան է իրա մեջ։ Ինչ հավես է, ես էլ մտածում էի, ոնց է, որ ասենք ինչ ասես անում եմ, հետո բան չի լինում։ Вот։ Մի խոսքով շատ հավես շալվար եմ առել, շատ հավես շապիկների խանութ եմ բացահայտել, ինչ էր կոչվում Fun One, տոլի ինչ, մի խոսքով դրա մասին առանձին կնկարեմ, կամ Get Ready With Me կնկարեմ, եթե հավես ու ուժ ունենամ, կամ չգիտեմ ինչ, բայց էս հաստատ ինձ պետք է բացել մկրատով, լպասեք։ Ոտ քաշենք։ Հələ սպասեք, մի րոպե։ Որ ասեմ հոտը հաճելի է, կխաբեմ։ Մի րոպե։ Բան չեմ հասկանում, շատ հուսով եմ, որ գոնե մի քիչ համով կլինի։ Լավ էլի ես ինչ։ Մամա ջան, ծիծաղս գալիս։ Մի րոպե։ Ожидание реальность վիճակ է, ես просто մի քիչ ավելի մեծ այդ բանի սպասում, ладно, հանգստան։ Գիտեք, ինչ ոնց մարմելադ ուտես։ Ես չգիտեմ, երբեմ ռիսովը ա թե չէ։ Լուրջ եմ ասում, ոնց որ մարմելադ լինի։ Ապելսինի համը ես մի քիչ ավելի յարկ էի սպասում։ Վատիկը չի, հետաքրքիր է, բայց եթե իրան տենաք ու մտածեք, որ վախ, էս ինչ հետաքրքիր համ ա սպասում ձեզ, բան, լուրջ եմ ասում, այդ 1600 դրամը ավելի հետաքրքիր ձևով կարաք ծախսեք, չարժի, հաստատ չարժի։ Ինչ որ մի քիչ անկապոտ է ու ապելսինի համը շատ ավելի նուրբ ա, քան կարար լիներ։ Բայց հետաքրքիր էր, համենայն դեպս վիդեոյի համար հաստատ արժի։ Всё, пока։